Ծոծրակս այ էսպիսին էր մի քանի ամիս առաջ Ալեքսանդրիտ կատարելուց առաջ։ Եվ ահա ծոծրակս ընդամենը երկու այցից հետո, երկու այց ընդամենը Ալեքսանդրիտից հետո։ Մի հատ զգացեք։ Ծոծրակի Ալեքսանդրիտի արդեն երրորդ այցս եմ կատարել, պատրաստվում եմ ամռանը։ Ես նախընտրում եմ, որ ամբողջ հատվածը զերծ լինի որևէ մազից, այսինքն լինի հարթ, մաքուր, եւ այո, իմ մասնագետը դա կարողանում է կատարել։ Պարտաճանաչ 40 օրը մեկ հաճախում եմ իմ այցերի։ Մաշկս անմիջապես պրոցեդուրայից հետո։ Վերջերս կարդում էի, որ անգամ գիտականորեն ապացուցված է, որ ալեքսանդրիտը լավացնում է անգամ մաշկի որակը։ Ալեքսանդրիտը մաշկի շերտերում ակտիվացնում է նոր կոլագենի սինթեզը։ Իհարկե դա գիտության տերմինն է, իսկ մենք այն տեսնում ենք որպես հարթ, փափուկ եւ միատոն մաշկ։ Ծոծրակիս հատվածը սովորաբար ալեքսանդրիտից անմիջապես հետո, այո, կարմրում է, մի փոքր գրգռվում է։ Բայց մասնագետը անմիջապես անց պանթենոլ է քսում այդ ամբողջ հատվածին, որպեսզի մաշկը հանգստանա։ Այս ամբողջ ընթացքը տևում է մոտավորապես 7 րոպե եւ կհանդիպենք 40 օր անց։ Դեռ չեմ վերջացրել։